Ya Rab deshak im balikin. Ya Rab habar çek berel. Aç göz kurban. Ay bala kezmek isterir. Hey kazer ket et sarı cüre kıçız. Duel bu hivanda nasima merter nova. Mam çem hivandana. Hazım emeli. Dens mi asa. Cahiliz. Kez dayı. Anna bales. Barsatı verir lıvatfi hima hatsen kutelu. Հերիքա այդ միրքը ուտես, ամբողջովին միրք ես ուտում։ Հավարս, մաման ճիշտ ասում, վերկաց, վերկաց, հացկեր որ մեծանաս, թե չետես, մի մատ ես։ Մի մատ։ Հա, Աննա, հենց մի մատ, ես կու մատ աղմ եմ նեմ, բալես, վազի, վազի, արևս, վազի, ոնց որ հորդ կթից թերած էլնի։ Սենց համով մածում, ես էլը չեմ կերեմ ամա, որ դու ես չէ պրդում մածումս, թատիկների թամլու հոտը կպտումա մածում էին, ծավը տանը։ Թատիկներ պահի թե չէ կուտում։ Հրջիկ, դեռ կրդիր։ Կուտես միատ, Մաքսիմ ռուտիկը, Մաքսիմ պիսոն չէ կարգարդ, բաղա թե չեմ պիսոն դուդա, ու կուտիկո բերանի մացքը, հա? Հատե։
Բայց իր գնուղները ծորար։ Ինչի գնացիր։ Ինչ կան ես ամեն ինչ պտի շարնակվի։ Գնում ես։ Սպասում ենք ես։ Հասպասում ենք։ Հետո գալիս ես, լճուրախացած նորից գնում ես, նորից սպասում ենք ես, սպասում ենք, հիմա ես թասը տար կուխնին։ Ուտեմ նոր, հա? Չի լինի, որ տանես նոր ուտես։ Բայց կլինն ուտեմ նոր։ Ուտելով տար։ Խորդ կթից ես թրել, ասացը տասացա։ Աննա տատիկի միջ գայլացրու։ Հետո հերիկա հետի կաղցր անութատ ուտես, հետո հաս չես ուտելու։ Չվերջացրիր այբալա։ Հեսա կվերջացրեմ, մա։ Թոն իրեն նստեց։ Հեսա կտանեմ։ Ինչի բերիր։ Դա տարի հաշվ ենք, հա։ Հիմի։ Հա, հիմա։ Այսօր լաբի կսել ես մեջը։ Չէ,